Ես Կարեն Հակոբյանն եմ, գրաֆիկ եւ լուսանկարիչ։ Ծնվել եմ Երևանում, մայրս տնտեսագետ, հայրս գանձապահ։ Փոքր ժամանակվանց երևի նկարել եմ կամ գրել։ Ամենավառ տպավորությունը մանկությունից, երբ երկու ձեռքով են նկարում, ու ծնողներիս համար պարտանալու երևույթ էր, որ հյուրերը են գալի ու ստիպում են ինձ երկու ձեռքով նկարել մամային ու պապային։ Դպրոցավարտել ստանդումվել եմ Կերավիստ Ակադեմիան, պրոֆեսիոնալ լուսանկարության, որ այսօր ես որոշեցի, որ պետք է զբաղվեմ, եղել է 10 տարի առաջ։ Երբ որ խնդիր կար պորտֆոլիոյի նկարներ անելուն, հա, թատրոնի գործերը որ անում էի, որոշեցի, որ լիովին ճիշտ կլինի առնել լուսանկարչական սարք եւ սկսել ֆիքսել, եւ այդպես սկսվեց։ Ես հասկացա, որ SM ոլորտն է, որ քեզ տալիս է հնարավորություն միտքը փոխանցելու իմացինին, եւ 12 թվականին որոշում կայացրեցի, որ պետք է զբաղվեմ նաեւ լուսանկարչությամբ։ Մի խնդիր դրեց իմ առջև, ամեն օր նկարում էի 100 լուսանկար տարբեր պարամետրներով եւ փորձում էի, թե դա ինչպես է ազդում վերջնական արդյունքի վրա։ Եվ մեծ հաշվով համացանցը ինձ շատ մեծ հսովորեցնող հարթակ եղավ, որտեղ ես կարողացա գիտելիքներ ձեռք բերել եւ այդ գիտելիքները օգտագործել։ Գրաֆիկը կա, ինքը նույնիսկ ավելի շատ ական լուսանկարչությունը։ Իրականում ինչով կզբաղվեմ, թե ինչով կարտահայտեմ մտքերս, կապված է թե ինչ վիճակում եմ ես գտնվում, ինչ եմ ուզում ասել։ Այն խնդիրները, որոնք ես իմ առջև դնում եմ, ավելի կարճ եւ ավելի էֆեկտիվ է, արվում է լուսանկարչության միջոցով, բայց լինում է մի պահ, երբ հասկանում ես, որ նույնիսկ լուսանկարչությունը չի տալին հնարավորությունը մտքերը արտահայտելու, որը կարող է արվել նկարչության միջոցով։ Այսօր մի խնդիր եմ դրել մարչև, ինչպես անել այդ մի կադրի մեջ տեղավորել ժամանակ։ Ես որոշեցի ցույց տալ 10 վայրկյանի, ինչպես կերևալ լուսանկարության մեջ, 100 վայրկյանը, 1 ժամը։ Այսօր լուսանկարության հիմնական ուղղվածությունը այսպես ձևակերպել՝ մաքսիմալ շատ ժամանակ տեղավորել մի կադրի մեջ։ Նախ միտքը եւ խնդիրը ձևակերպում ես քո մեջ, հետո մանես գալի այն տեխնիկան, որի միջոցով դու կարող ես ապահովել քո միտքը։ Լուսանկարչությունը այդ հնարավորությունը տալիս է շատ կար ժամանակում, օրինակ 1 ժամ տեղավորել մի կադրի մեջ։ Եվ այս հետաքրքիր տրանսֆորմացիաները, որ տեղի անում վիզուալ, ինչպես են օբյեկտները կամ մարտիկ շարժման մեջ ձևավորվում 30 վայրկյանից ինչ որ պարային շարժ, դու տեսնում ես առաջի կետից պարողի միջով վեր, միգուցե լղոզված, բայց տեսնում ես իր հետագից անցած։ Այն ինչ որ մենք մեր առօրյա կյանքում սովորաբար չեն կարող տեսնել։ 19-րդ դարը, որ ինձ համար ամենահարազատն է, մի ժամանակաշրջան, երբ մարդիկ մեծ հաշվով չգիտեն ինչ են անում ու չգիտեն իրաց վերջնարդյունքը ինչա լինելու։ Ամեն ինչ առաջին անգամ են փորձում, առաջին անգամ փորձենք մարդ նկարենք, շենք նկարենք, ամպերը նկարենք, քաղաք նկարենք, ամեն մի երևույթը, շարժումը նկարենք եւ մեծ հաշվով չգիտեն ինչ է ստացվելու։ Ամեն մեկը իր գիտելիքով, ինչքան որ ինքը ուներ նկարչությունից կամ տարբեր տեղերից, հա, փորձում է լուսանկարչության մեջ ձևավորել։ Ինձ համար ամենահարազատը դա է։ Որտեւ իմ համար 20-րդ դարը դա այս ժամանակաշրջանն էր, երբ լուսանկարչությունը մահացավ, որովհետև դարա ֆորմատներ, միգուցե կոմերցիոն տեսանկյունից ինքը ճիշտ էր, հա, որտեւ պետք էր դասակարգել, բայց այն ազատությունը լուսանկարչության մեջ, որ կար, ինքը մահացավ։ 21-րդ դարը նույն 19-րդ դարի, այսպես ասենք, շարունակությունն է, նույն ազատությունն է թվային տիրույթում, երբ որ դու ել չունես կադրի սահմանափակումը, հնարավորությունները, նույն անորոշությունն է, ինչ կստացվի թվային լուսանկարչությունով, անել այն, ինչ որ մարդիկ 19-րդ դարում գրեթե 200 տարի առաջ փորձում էին ստանալ։ Ինքը արտահայտման միջոց է։ Երբ որ դու ունես ասելիք եւ քո շփումը այս տեղծարար շփումը աշխարի հետ, հա, կատարվում է քեզ հարազատ ինչ որ մի միջավայրը, մի ինչ որ գործիկա կազմով։ Լուսանկարչությունը գործիկա կազմը, որովհետեւ նկարումը ամեն դեպքում մարդու ուղեղը։ Ես փորձում եմ անել այն, ինչ որ մենք սովորական կյանքում սովորաբար չենք կարող տեսնել, եւ լուսանկարչության միջոցով դա փորձում եմ մարդուն ներկայացնել։ Եկեք լինենք անվախ, եկեք անենք սխալներ ամեն օր, եւ հաջորդ օր չփորձենք կրկնել այդ սխալը։